Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Փաշինյանը նորից անդրադարձել է պարտության պատճառներին, այն պատերազմի, որոնք հանգեցրել են նաև Արցախահայության շրջափակմանը։ Ինչ դիտարկումներ ունեք Փաշինյանի խոսույթի վերաբերյալ, փաստորեն դարձյալ, բոլորը մեղավոր են բացի իրենից, բոլորը պատճառ են եղել Արցախահայության արգելափակման բացի իրենից։ Եթե Փաշինյանը մանագալիս արավիրքների պատճառը, թող Հայելու մեջ նայի, իր հնչեցրած այսօր, դա հնչեցնել չէր կարելի անվանել, բայց համենայն դեպս իր այսօրվա արտա բերած, լավ այդպես ասեմ, մտքերին ես վաղը անգամանալից կտարկետ կանրադառնամ, բայց լավ կլինի մի հատ այս վիդեոն նայի ու հասկանա, որ իր դավաճանության պատճառով ստեղծված իրավիճակի պայմաններում կան հայրենասերներ ու դրանք կազմում են Հայաստանի բնակչության մեծամասնությունը, Արցախի բնակչության մեծամասնությունը եւ առհասարակ աշխարհասփյուռ հայության մեծամասնությունը, որոնք չեն համակերպվում եւ պայքարելու են անվտանգ Արցախ, անվտանգ Հայաստան ունենալու համար։ Այս հիտասապները, որոնց հայրենասիրության եւ անձնազողության մի տոկոսը անգամ ինքը չունի, ես իրենցից ներողություն եմ խնդրում այդ համեմատության համար, թող լավ նայի ու հասկանա, թե ինչպես է ինքը հեռանալու իշխանությունից։ Ինչ վերաբերվում է բուն ակցիային, ինչպես եւ հանրապետականը բազմիցս հայտարարել է, այսօր էլ վերահաստատեմ, որ ցանկացած առողջ իրապես ընդդիմադիր ազգային ուժի կողքին պատրաստ ենք կանգնել, այս պարագայում դա մեր ընկերները եւ գործընկերներն են հայեղափոխական դաշնակցությունից։ Պահանջը արդար է, բայց մենք պիտի հասկանանք, որ իհարկե միջազգային հանրության ուշադրությունը շատ դեական է, շատ կարևոր է, որպեսզի ամենատարբեր միջազգային կառույցները աչք չփակեն այն ամենի նկատմամբ, ինչ տեղի է ունենում Արցախում, բայց այս ամբողջ արհավիրքի, այս չդադարող մղձավանջի պատճառը նստած է Հայաստանի Հանրապետության հրապարակում, այսօր էլ ազգային ժողովում ինչ-որ հանճարեղ իրակարծիքով մտքեր են հայտնում։ Պարոն Մամիջանյան, միջազգային կառույցները հաճախ ոչ համարժեք են արձագանքով ստեղծված իրավիճակի, մասնավորապես Արցախի խնդրին, միջազգային կառույցները հաճախ լռում են այն դեպքերում, երբ օրինակ մինչև 2018 թվականը գերզգայուն արձագանքում էին, ինչով է պայմանավորված այս Նաև եկեք բաժանենք, հա, Հայաստանում գործող որոշ միջազգային կազմակերպությունների ներկայացուցչություններ կամ իբր իրավապաշտպան կազմակերպություններ, որոնք, ինչպես ժամանակին Դավիթ Հարությունյանը շատ դիպուկ բնորոշել է, վաղուց արդեն դարձել են շահերի պաշտպան, այլ ոչ թե իրավապաշտպան, Ավեն Աշոցյանի, մյուս քաղբանտարկյալների գործերի նկատմամբ նրանց լրությունը դրանով է բացատրվում, ինչ վերաբերում է Արցախի հետ կապված զարգացումներին, տրամաբանությունը հետևյալն է։ Իհարկե մենք, ինչպես գիտեք, հանրապետական ամենալայն միջազգային համագործակցության ցանց ունեցող քաղաքական ուժերից մեկն է, եթե ոչ ամենամեծը, ու մենք մեր լծակները օգտագործում ենք թե կուսակցական, թե խորհրդարանական դիվանագիտության խողովակներով Արցախի հարցը բարձրաձայնելու համար ճիշտ տրամաբանության, ինքնորոշման տրամաբանության մեջ։ Բայց բնականաբար ես սա միջազգային որևէ հարթակում չեմ ասի, այնտեղ նույն պահանջատիրությունն է աշխատում, բայց ես որոշ միջազգային կառույցների ներկայացիչների, միջազգային մակարդակի քաղաքական գործիչների հասկանում եմ, որովհետև անհնար է պահանջել օտարազգի գործչից լինել ավելի հայրենասեր, քան պիտի լիներ ոչ բարով ղեկավարը Հայաստանի Հանրապետության։ Սա է տրամաբանությունը, այն պատճառը, որ շատ հաճախ մեր լսած միջազգային գործընկերների կողմից հնչեցրած գնահատականները մեզ չեն գոհացնում, դրա պատճառը այն է, որ ի սկզբանե պահանջատիրական մոտեցում այսպես կոչված իշխանությունների կողմից չկա, եւ միակ հարցը, որի շուրջ իրանք շատ ակտիվ բանակցում են, դա սեփական իշխանության պահպանման երաշխիքներն են, մնացածը իրենց առանձնապես չի ելնում։ Պարոն Մամիջանյան, եւ այս ներշացի համատեքստում կցանկանայի անդրադառնալ նաեւ
բանակցային, այսպես կոչված գործընթացի հերթական փուլին, որը մեկնարկել է Միացյալ Նահանգներում արտգործնախարարների հանդիպմանը Ադրբեջանի եւ Հայաստանի։ Գիտենք, որ արևմտյան օրակարգերում շատ հապճեպ Լեռնային Ղարաբաղի խնդիրը վերածվեց Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության հարցի, ինչ ակնկալել այս պարագայում արևմուտքից արևմտյան օրակարգերից։ Այստեղ որևէ երկրական տարբերություն չկա, թե որ երկրի կամ որ ուժային կենտրոնի օրակարգի մասին է գնում խոսքը։ Ես մի ամիս առաջ ազգային ժողովում դա արդեն ասել եմ, հիմա նորից վերահաստատում եմ։ Այս պահին բանակցային գործընթացը ընդհանուր է ոչ թե ձեր նշած իրավունքների եւ ազատությունների եւ անվտանգության պաշտպանության մասին, նույնիսկ ոչ թե դրա, այլ ընդհանուր է այն դրամաբանությամբ, որ Արցախի քաղաքացիների, Արցախի հայերի անվտանգության երաշխիքները Ադրբեջանի սահմանադրությունն են։ Դա է այս պահին բանակցային նյութը։ Այնպես որ մենք ինքնորոշման իրավունքի հստակ ֆիքսումից, ու ես իրա սևդոբանասիրական զեղումներին անդրադառնալու բացարձակ դրամատրություն չունեմ, մենք հասել ենք, որ Արցախահայության իրավունքները սահմանափակվելու են եւ պաշտպանվելու են երկրաչափերի մեջ Ադրբեջանի սահմանադրությամբ։ Այս է բանակցային վիճակը, թե այդ համատեքստում ինչ են բանակցելու Վաշինգտոնում, ճիշտ ասած, կարծում եմ այդքան էլ էական չէ։ Ինչպես կանգնեցնել ձեր մտածած գործանարան ընթացքը։ Այսպես, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր հայրենասեր իր տեղում կարող է ցույց տալ Փաշինյանին ու իր խմբակին, որ ինքը բացարձակ իրավունք ունի խոսել Հայաստանի Հանրապետության անունից, առավել ևս Արցախի հայության անունից։ Իսկ ավելի մեծամասշտաբ ծրագրերի եւ գործողությունների մասին ես արդեն խոսել եմ, ավելի մանրամասն դրա մասին կլինի հետագայում։